Գեոպոլիտիկալ հերոստանգիրության շրջանակում ԱՄՆ-ի հայ գրողների միության վերնատան հյուրերը հաղորդաշարն են եւ ձեզ հետ կրկին ես եմ արձակագիր Մարգարիտ Դերանցես։ Հիմա եթերուն կհնչի մեր հյուրի Սուրիկ Ղազարյանի Աստվածատունս բանաստեղծությունը։ Բանաստեղծությունը իմ դուրը շատ է գալիս։ Այն հայրենիքից պարտադրված հերացրած հայ մտավորականի կարոտի պատմությունն է, կարոտ սեփական տան հողի ջրի նկատմամբ, բայց վերջանում է լավատեսությամբ։ Հեղինակը հավատում է, որ մեր վերջին հանգրվանը Հայաստանն է, եւ դա է մեր վաղվա հույսը։ Սուրեն Ղազարյան, Աստվածատունս։ Տունս հերվից կանչում է ինձ, տանս ճամփան ինձ սպասում, երբ պիտի իմ ճամփան բացվի ու ես դառնամ դեպի տուն։ Տանս դուրը ես կբացեմ, ծնկի կգամ հենց շեմին, տանս բույրը որ վայելեմ, որ խաղաղվի իմ հոգին։ Խնկաբուրից ես արփենամ, նախնյանց շնչով պարուրվեմ, շիրմաքարերն ապու պապից մեկիկ-մեկիկ համբուրեմ, խոսքին ստեմ ես նրանց հետ, ցավս լացով լուր պատմեմ, ու երթվեմ իմ սրբերին, դուրս երբեք չփակեմ։ Տունս նորել պիտի շենանա, շնչով բույրով գալիքի, բերքով առատ ծառը ժպտա, այգուս աղբյուրը երկի, հավք ու սոխակ այգուս միջին թևատարած թրջկոտի, պոեմ ձոնվի տուն դարձողի նուրբ դայլայլով մեղմաբույր։ Հայրենի տան հարկի ներքո շարականեր հյուսվի բյուր, պիտի խորհենք մենք տիրաբար, որդոցը մեր պատգամենք, մեր պապերի սուրբ օջախը տիրավայել պահպանենք։ Աստվածատուն է օջախը սուրբ, օջախն իմ հարազատ, իսկ եդեմը իմ այգին է, իմ պարտեզը ծաղկազարդ։ Գաղթի ճամփան պիտի գոցվի, բնավեր մարդ չմնա, օտար հողում ծաղիկն անգամ այլաբույր է անհոգի։ Պարոն Ղազարյան, բարով եք եկել մեր տաղավար։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ ձեզ հետ եմ այս տաղավարում, եւ մենք պիտի այս երեկոն միասին քննարկենք այն հարցերը, որոնք հուզում են ձեզ եւ հուզում են մեր հանդիսատեսին։ Սիրով, մեծագույն սիրով։ Նախքան հարցազրույցին անցնելը, ես կուզենայի հակիրճ ներկայացնել պարոն Ղազարյանի կենսագրությունը եւ դիտողները, նրանք շատ են, ես կփորձեմ ավելի կարճ լինել։ Սուրիկ Հրայր Բախշեի Ղազարյան ծնվել է 1958 թվականին Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Գեղաշեն գյուղում, սովորել եւ ավարտել է Երևանի Պետական Համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, ունի իրավագետի
որակավորում։ ԱՄՆ հայ գրողների միության հիմնադիր անդամ, իսկ 2014 թվականի օգոստոսի 14-ից Ռուսաստանի Դաշնության բնական գիտությունների ակադեմիայի Արտասամանյան անդամ, դրա ամերիկյան բաժանմունքի նախագահ։ 1982-ից 1990 թվականին աշխատել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության համակարգում որպես օպերլիազոր եւ քնիչ։ Պարգեւատրվել է ԽՍՄ-ում ներքին գործերի նախարարության համակարգում գերազան ծառայության կրծքանշանով, ԽՍՍՄ-ում զինված ուժերի 70-ամյակի մեդալով։ 1991-ից 2011 թվականը աշխատել է Հրազդանի շրջանի ժողովրդական դատավոր, Կոտայքի շրջանի եւ Աբովյան քաղաքի դատարանի նախագահ, Հայաստանի Հանրապետության քրեական եւ զինվորական գործերով վերաքննիչ դատարանի դատավոր, Երևանի Արաբկիր եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների դատավոր։ 1999 թվականի մարտի 10-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով շնորվել է դատավորի 3-րդ որակավորման դասային աստիճան։ 2010 թվականի սեպտեմբերի 21-ին պարգևատրվել է մարտական ծառայության սպարապետ Վազգեն Սարգսյան շքանշանով։ Արցախյան ազատամարտի մասնակիցը պարգևատրել է մայրական երախտիկ Արցախի քաջորդուն Վազգեն Սարգսյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 20-ամյակի Ֆրիդրիխ Նանսենի ոսկյա մեդալներով։ 2016 թվականի մայիսի 5-ին շնորհել է Ռուսաստանի բնական գիտությունների ակադեմիայի գիտություն եւ արվեստ, գիտություն եւ գիտության եւ արվեստի ասպետ բարձրագույն կոչումը։ 2016 թվականի սեպտեմբերի 16-ին ստացել է իրավաբանական գիտությունների դոկտորի կոչում, ունի արդարադատության պետական խորհրդականի, բարձրագույն դասի իրավարարի կոչումներ։ Այդպես փորձեցինք հակիրճ լինել։ Եվ առաջին հարցս, որ ես ուզում եմ տալ, պարոն Ղազարյան, դուք ԱՄՆ-ի հայ գրողների միության հիմնադիր անդամներից մեկն եք եւ այդ ամենի սկիզբը ձեզ շատ ծանոթ է եւ խնդրում եմ մանրամասնեք այդ մասին։ Շնորհակալություն, մեծ սիրով։ Երբ ես տեղափոխվեցի բնակության Միացյալ Նահանգներ, այսինքն Միացյալ Նահանգները ինձ համար, իմ ընտանիքի համար իր դուռը բացեց եւ մենք եկանք ապրելու Միացյալ Նահանգներ, որպես մտավորական ինձ շատ էր հետաքրքրում մտավորական կյանքը Միացյալ Նահանգներում, առավելապես Կալիֆորնիայի նահանգում։ Եվ ես հանդիպեցի այն ժամանակ Կալիֆորնիայի հայ գրողների միության նախագահ Գևոր Քրիստինյանին, եւ երբ իմացա, որ բանաստեղծություն գրել է նաեւ իմ հոբին է, առաջարկեց եւ ինքը նաեւ երաշխավորեց, որ դառնամ Կալիֆորնիայի հայ գրողների միության անդամ։ Ես ինձ ընդունեցին, երաշխավորեցին, ընդունեցին դարձա այդ միության անդամ, եւ որոշ ժամանակ հետո զգացվեց, որ այդ միությունը, այսպես ասած, թափանցել են նաեւ այնպիսի մարդիկ, որոնք իրականում գիր ու գրականության հետ գործ չունեին։ Եվ եկավ այն ժամանակը, որ պիտի նաև ճշմարիտ ստեղծագործողները հիմնեին իրենց միությունը։ Ես կասեմ, որ մեր ժամանակակից գրականության մեջ գերազանց դրսևորումներով փայլում է Խաչկարը, Կարեն Խաչատրյանը, մեր ժամանակակից Արցակի զորագույն դեմքերից մեկը, հատկապես Ենիչերին, իր Ենիչերի պատմավեպով եւ Արցախի մասին պատմավեպով, եւ դրանք ընթերցելիս մարդը չի կարողանում
թաքցնել իր հույզերը եւ խորհուրդ կտան, որ հեռուստադիտողը եւ ունկնդիրը անպայման ծանոթանա այդ ստեղծագործությունը։ Մենք միամբ հաղորդում նվիրել ենք Խաչքարի ստեղծագործությունը։ Այո, այո։ Եվ առավելապես Վազգեն Վանատուր ստեղծագործողը, որը իրավմամբ նա իր տեղն է գտել նաև աշխարհի մեծերի շարքին իր փառահեղ ստեղծագործություններով, առավելապես ես կուզենայի անդրադառնալ նրա բիբլիական անձրևներ կամ սոնետների պսակը ստեղծագործությանը եւ շարական 10 միլիոն ձայնի համար։ Իդեպ վերջին ստեղծագործության համար Արևմտյան Հայաստանի գիտությունների ակադեմիան, նախագահությունը եւ գիտական խորհուրդը միաձայն որոշեց եւ պարգեւատրեց բարձրագույն պարգեւով ոսկե մեդալով։ Բնականաբար նման ստեղծագործողները չէին կարող համակերպվել այն իրավիճակի հետ, որը այդ ժամանակ տիրում էր Կալիֆոռնիայի հայ գրողների միությունում։ Նրա հիմ պատճառով ստեղծվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ գրողների միությունը։ Ես ձեր խոնարհ ծառան նաև հիմնադիր անդամներից մեկը եւ իմ ուսերի վրա դրվեց նաեւ միության կանոնադրության մշակումը եւ ստեղծումը, եւ ես շատ սիրով կատարել եմ այդ աշխատանքը, որովհետեւ դա նաեւ հայրենանվեր այն աշխատանքն էր, որը ես կատարեցի եւ այդպես ընկալեցի։ Իդեպ ես ասեմ, որ մեր միությունը առավել դարձել է բազմամարդ, մեր միությունը նաեւ աշխարհի շատ երկրներում, հայաշատ երկրներում ունի նաեւ իր առանցին դուստր կառույցները, որոնք կոչվում են տներ։ Բացի դրանից, միացյալ նահանգների տարբեր նահանգներում կան կառույցներ, կան նաև հայաշատ այլ երկրներում, Ռուսաստանի Դաշնությունում, եվրոպական երկրներում, եւ մեծ սիրով նրանք համաձայնվել են, աշխատում են մեզ հետ, աջակցում են մեր աշխատանքներին։ Այսքանը գուցե։ Շնորհակալություն մանրամասնությունների համար, ու ես գիտեմ, որ միության մեջ տեղի ունեցող ամեն մի փոքրիկ գործունեության փոփոխություն դուք իրավաբանորեն կանոնակարգում եք, եւ ձեր ջանքերի համար շատ շնորհակալ ենք։ Եվ բայց այս պահին ես ուզում եմ ներկայացնեմ Արևմտյան Հայաստան Պետություն Սահմանադրություն գիրքը, որի հեղինակը դուք եք։ Ես գիտեմ, պարոն Ղազարյան, որ այս գրքի համար դուք ստացել եք ԱՄՆ Միացյալ Նահանգներում իրավաբանական դոկտորի կոչումը։ Իրավաբանական գիտությունների դոկտորի կոչումը։ Եվ ինձ համար սա ազգանվեր, հայրենանվեր մեծ աշխատանք է, եւ ես գտնում եմ, որ երաս հայրենիքի գաղափարը մենք յուրաքանչյուր հայր պետք է պահի իր սրտում, եւ մենք պետք է այդ գաղափարը, այդ երազը փոխանցենք մեր զավակներին եւ մեր թոռներին։ Շնորհակալ ենք ձեր հայրենանվեր մեծ ջանքերի համար։ Դուք հեղինակն եք Արևմտյան Հայաստան Պետություն Սահմանադրությանը։ Թույլ տվեք ես ներկայացնեմ Արևմտյան Հայաստան Պետության Սահմանադրություն։ Ուրեմն մենք մեր պահանջատիրության գործընթացում կարևորեցինք, որ անպայման մենք պետք է ունենանք հիմնական օրենք, եւ հիմնական օրենքի համաձայն ձևավորվեն համապատասխան կառույցներ, եւ համապատասխան կառույցների միջոցով ներկայացվի ինչպես մեր պահանջատիրությունը, այնպես էլ կազմակերպվի մնացած աշխատանքները։ Եվ այս աշխատանքը ես կատարել եմ իրավական մասի հեղինակը ամբողջությամբ ես եմ,
Արևմտյան Հայաստան պետության սահմանադրության առանձնահատկությունը այն է, որ գտել եմ երկրի անկախության և ինքնիշխանության երաշխավորը ոչ թե պետք է լինի որևէ անձ, այլ պետք է լինի նորին մեծություն օրենքը, նորին մեծություն հիմնարար իրավական ակտը և երկրի նախագահ, երկրի իշխանությունները ընդամենը պիտի երաշխավորեն օրենքի կատարումը, այլապես որևէ անձ, եթե դառնա երաշխավոր, նա վեր կկանգնի օրենքից, իսկ օրենքից վեր կանգնել որևէ մեկը չի կարող։ Այո, օրենքի գերիշխան։ Առավելապես երկրի մայր օրենքից և հիմնական օրենքից, իսկ սահմանադրությունը դա երկրի մայր օրենքն է կամ այլ կերպ ասած հիմնական օրենքը։ Կա նաև այլ առանձնահատկություններ խորհրդարանական կառավարման ձևի հետ կապված, որը մենք արդեն իսկ 2014 թվականի դեկտեմբերի 10-ին ընդունել էինք այս սահմանադրությունը, որից հետո Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ փոփոխություններ երբ կատարվեց, անցում կատարվեց կիսանախագահականից խորհրդարանական կառավարման ձևին, կարծես թե ընդօրինակեցին մեր սահմանադրության, Արևմտյան Հայաստան պետության սահմանադրության մեջ ներառված այդ կարգը։ Եվ բազում այլ հետաքրքիր լուծումներ կան, որոնք հարցերի առաջացման դեպքում կարող եմ պատասխանել և իրավագետների հետ նաև պատրաստ եմ քննարկումների։ Այսքանը։ Սիրո, պաստորեն, իրավունքի նպատակը խաղաղության ապահովումն է, հասնելու միջոցը, պայքարը։ Այո, ես կուզենայի նաև այս առումով մի փոքրիկ բանաստեղծություն ընթերցեի, կարծում եմ ունկնդրի համար շատ հաճելի կլիներ, որովհետև մեր գեր նպատակը իրականում դա է։ Մասիս Սարին, հայկական պար Լեռնաշխարհին գերությունից պիտի ազատենք, մեր ծովակի կանչին պիտի պատասխանենք, ցավից տնքող Սեգնեմռութի վերքը պիտի հենց մենք բուժենք, հայոց տունը օտար զարմից պիտի փրկենք, ու ժամն է խոր թմբիրից ազատվելու միաբանված ձեռք զարկելու, ու ժամն է գոտեպնդված խարխափումից վերհառնելու, մութայրերից ելնենք պիտի հոգիներս վերակերտած, այրենի տան ճամփան բռնենք, մեկս մեկու ձեռքից բռնած, մեր արևի բյուր շողերը պիտի ցանենք վանածովում, և այնտեղից պիտի հավաքենք արարչահյութ, հունդը բեղուն, Սեգնեմռութին բազմած պիտի աստվածները խորհուրդ անեն, շիկամորույս ծովաչքերով վահագնին մեզ աստված կարգեն, ու արարչի կամքով բարի ու զորությամբ արարչատուր, ազգս նորեն Փյունիկվի բնորանում հայրենատուր, նա կլինի տերը իր տան, ուշի թողնի օտար զարմին, սրբապղծեն, ավերակեն աստվոր տունը Եդեմային, ու խավարը կնահանջի, լույսի ճամփան բացենք պիտի, թե միաբան լինենք ազգով, չարն այլևս մեզ չի հաղթի։ Հրաշալի բազմաստեղծություն, խոսք մերոնց։ Եվ երկրորդ հարցը, որ ես ուզում եմ տալ, ուրեմն ձեր երկարատև իրավաբանական գործունեության ընթացքում դուք առնչվել եք տարբեր դեպքերի և ասպարեզը իրականում շատ բարդ է, հանդիպել եք ամենատարբեր մարդկանց և ամենատարբեր ճակատագրերի հետ և հաճախ օրենքը թույլատրում է անել այն, ինչ պատիվը չի թույլատրում և ասում են, որ ամենամեծ օրենքը դա խիղճն է։ Եվ հաճախ իհարկե ձեր կյանքի ընթացքում տեսել եք հակասություններ, օրենքի, խղճի և հարցս այսպիսին է, արդյոք ձեր մասնագիտությունը նպաստել է, որպիսի դուք վերցնեք գրիչը և արարեք։ Շնորհակալություն հարցի համար։ Ես հաղորդման սկզբում ասացի, որ բանաստեղծություն գրել է իմ հոբին է, այո այդպես է, և ամեն մի մարդ ապրում է հույզեր, և դրական, և բացասական, և հույզերի կուլմինացիայի պահին
տեղի ունենում պայծյուն։ Ես դա հասկանում եմ։ Այո, եւ դուք առավելապես կհասկանաք, որովհետեւ դուք նույնպես այդ հույզերի արդյունքում ստեղծագործում եք գեղեցիկ ձեր արձակը, որին ես ծանոթ եմ։ Իհարկե շատ բանաստեղծություններ նաեւ ծնվել են հենց դատական նիստերի ժամանակ, երբ ես դատական նիստ եմ վարել։ Զարմանալի է, բայց այդպես է։ Եվ գեղեցիկ հուզական բանաստեղծություններ են եղել եւ պորտկումներ են եղել։ Այնուամենայնիվ իմ արդարություն պոեմը գրեթե ես ամբողջը ծոնել եմ դատական նիստերի ժամանակ, շատ բան տեսնելով, շատ բան նաեւ խորապես զգալով։ Ես չգիտեմ, գուցե եւ ունկնդիրը, ակնդիրը ծանոթ չէ իմ այդ ստեղծագործությանը, ձեր թույլտվությամբ ես մեկ փոքրիկ հատված ընթերցեմ ակնդիրի համար։ Մեծագույն սիրով։ Դու արդարություն, տիրող կարգերում ապրանք ես դարձել, ապրանք միայն շունչ։ Մի հասարակիր, որ կարող են քեզ գնել, վաճառել, որ կարող են քեզ փոխել ու եղծել, որ կարող են քեզ աճուրդի անել առանցամոթի, կարող են նաև կոխոտել անցնել ու ցեխակոլոլ թողել ճամփեգին անտաշկարի պես։ Դու արդարություն, խաղաթուղթ ես մի ձեռքում արքայի, ճերմակ օձիկով իշխանավորի, ճարպիկ հարուստի ու աճպարարի, խարդախ խաբեբան կեղծ բարերարի, տոհենց քրմերի ու քրմապետի։ Դու արդարություն, ումնուտ ես դարձել ձեռքում անդեմի, ինչպես ուզում են այնպես ձևում են, ծեփում, տաշում են ու քանդակում են։ Գուզեի, որ դու լինեիր ձեռքում հմուտ վարպետի, որ քեզ ճիշտ տեղում ու հենց ճիշտ ձևով ձուլեր ու կերտեր, նրա ձեռքերում նոր շունչ առնեիր։ Գուզեի նաև, որ դու լինեիր ապահով գրկում քեզ գուրգուրողի, որ չխեղդվեիր մոր կողմից լքված խանձարարի մեջ, անարդարության ալեծուպ ծովում, կամ էլ մրրկված ամեն բան լափող խարդավանկածին անտակովկյանում։ Հրաշալի բանաստեղծություն է, եւ արդարության մասին շատերն են գրում, եւ շատ հետաքրքիր է, երբ արդարության ասպարեզի աշխատողը շատ հետաքրքիր մեկնաբանում է արդարության մասին։ Հիմա եթերում գովազն է Այսելեք Smile Makeover, նրանք կվերադարձնեն ձեզ ձեր ժպիտը, ինչպես իմը։ Smile Makeover of LA ատամնաբուժարանը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ունեն ատամների կոսմետիկ եւ վիրաբուժական, վերականգնողական եւ պրոթեզավորման խնդիրներ։ 15 տարվա փորձառությամբ արհեստավարժ բժիշկներ Գուրգեն եւ Աստղիկ Սահակյաններն ու նրանց հոգատար աշխատակազմը կանեն ամեն հնարավորը, որպեսզի դուք ունենաք առողջ եւ գեղեցիկ ատամներ։ Այստեղ տարածաշրջանի լավագույն գներն են: Dental Implants $999, IV Sedation $650, Braces $3990, Invisalign $4500. Smile Makeover of LA. Ժպիտի վերականգնման կենտրոն։ Վստահեք ձեր ժպիտը նրանց։ Հաջորդ հարցս այսպիսին է. Ինչ կարծիքի եք Հայաստանի ներկա իրավական համակարգի մասին եւ նոր ընդունվող օրենքների մասին։ Իրավական համակարգը Հայաստանում դա սահմանադրորեն որոշված է եւ սահմանադրական լուծումը ստացել է եւ որպես իրավաբան գտնում եմ, որ դա ճիշտ եւ զարգացած պետության հատուկ իրավական կարգ է։ Իսկ ինչ վերաբերվում է օրենքներին, ես կարող եմ միայն կուզենայի մեկ օրենքի մասին խոսել, որ վերջերս շատ է հուզում հասարակությանը կամ շատ են շահարկում։ Խնդիրը ազգային տուրքի մասին է, որ շատերը ընդդիմադիրները, նաև այլ անձինք, չկողմնորոշված մարդիկ քննադատում են այդ օրենքը։ Մեզ հայտնի շատ ազգեր եւ պետություններ կայացան հենց նրա հիման վրա, որ նրանք իրենց համար որոշեցին եւ ընդունեցին իրենց ազգային տուրքի մասին գաղափարը, որտեգրեցին այդ եւ տվյալ ազգի յուրաքանչյուր ներկայացուցիչ, չափահաս ներկայացուցիչ
իր պարտքը պետք է համարի ազգային Թուրքի գաղափարը ճատագովելու եւ նպաստելու դրա զարգացմանը։ Ապրիլյան պատերազմին շատ երիտասարդներ զոհվեցին եւ դուժեցին։ Մենք արդեն ունենք փաստ եւ այդ դժվարությունները վիրավոր զինվորները բուժման կարիք ունեն։ Եթե մենք ազգով չսատարենք դրանց, եթե մենք ազգով չօգնենք, որ վերականգնվեն վիրավորները, բուժվեն վիրավորները, ապա ելով պիտի անի։ Ես կարծում եմ, որ այդ օրենքը նաև այլ զարգացում պիտի ունենար, որովհետև այդ զինվորը, որ կանգնած էր սահմանում, պաշտպանում էր ոչ միայն աշխատողին, պաշտպանում էր նաև հող հայրենին, պաշտպանում էր Հայաստան Հանրապետությունում ապրող ամեն մեկին, ով նաև գույք ունի, պաշտպանում էր նաև այդ անձի գույքը։ Հետևաբար ես կարճացրեի, որ այդ օրենքը ունենալ իր զարգացումը եւ գույքային գույքահարկի մեջ կադաստրային արժեքի գումարվեր որոշակի 1000 դրամ եւ ավելանար, եւ դա էլ ուղղվեր դեպի մեր զինվորներին, դեպի մեր բանակի կարիքներին։ Այնպես որ ես ողջունում եմ այդ օրենքը, գուցե կլինեն մարդիկ, որ ինձ խեթ աչքով կնայեն, բայց այդպես չէ։ Ի վերջո ձեռքները դրեք ձեր խղճին եւ նոր խոսեք։ Ուրեմն իշխանությունը չի կարելի քննադատել ընդամենը քննադատելու համար։ Իշխանությունը կարելի է քննադատել սխալների համար, իսկ լավ արարքի համար չի կարելի քննադատել։ Նրանցը պիտի սատարել։ Մենք ազգովի պիտի մեր գերագույն գլխավոր հրամանատարին սատարենք եւ դրա կողքին լինենք, որպեսզի մենք կարողանանք մեր ազգի առաջ, մեր երկու պետությունների առաջ նետված մարտահրավերներում մենք հաղթանակող դուրս գանք։ Այսքան։ Իհարկե, չկա այնպիսի օրենք, որ ունենա 100%-անոց համակիրներ, բայց ես համակիր եմ ձեր կարծիքին եւ համակիր եմ հատկապես ձեր այն ավելացմանը, որ գույքահարկի պես, այսինքն շատ ունեցողը պետք է ավելի շատ վճարի հայոց բանակին։ Այո, ես այհարկե։ Ես մի անգամից համամիտ եմ ձեզ հետ։ Հիմա եթերում կհնչի Արթարե Տերիմ բանաստեղծությունը Սուրիկ Ղազարյանի իմ կատարմամբ։ Սուրեն Ղազարյան, Արթարե Տերիմ, Արթարե Տերիմ, երբ արքան հայոց վեհ ու հաղթական կռիվ էր մղում բիրտ ուժերի դեմ, սպասավորդ վեղարը հակած դավեր էր նյութում քաջ արքայի դեմ։ Հայկյան իմ տոհմի ասպետները գոր արքունին էին զորեղ մի շպահում, կղերականի նենգամիտ դավով խեղտեցիր նրանց արյան օվկյանում։ Սատանայացին ոհմակին զինած սև գործերի ես նրանց միշտ մղում, նա նրամիտ սարդի գործած ոստայնով մարդավորսի ես մշտապես հանում։ Խամաճիկներին դու օտարացին սրբեր կոչեցիր, սրբադասեցիր, իրական հերոս Զարմիս Հայկազյան այլադավանի սյունին գամեցիր։ Անարդար վարքիդ ստացած ցավից ալեկոծվել է, հոգիս է գորում, ընդվզում եմ ես դառնում ամեհի եւ գործերտ եմ մեկ առ մեկ պեղում։ Ահ, շատ կուզեի արդար լինեիր եւ ստեղծածիդ ցավը հոգայիր, որթե խնդության թե ցասման պահին փրկարար տիրոջ դուրը բախեիր։
Հիմա անցնենք ուրեմն մի էսպիսի հարցի, ինչ նոր աշխատանքներ կան ձեր ստեղծագործությունների մեջ, ինչով եք հիմա զբաղված, ձեր ապագա պլաների մասին։ Շատ բարի, իմ ապագա պլանները դե ինչպես հաղորդման սկզբում հայտարարվեց, ես ղեկավարում եմ նաև Ռուսաստանյան Դաշնության բնական գիտությունների ամերիկյան բաժանմունքը, մենք Կարեն Խաչատրյանի հետ միասին, Կարեն Խաչատրյանը նաև այս երկու փառահեղ ամսագրերի գլխավոր խմբագիրն է, պատիվ եմ ունենել ծանոթանալ, գլխավոր խմբագիրն է, մենք այս առումով, այո, այս առումով մենք մեծ աշխատանքներ ենք կատարում եւ ամերիկյան մամուլը այդ մեր աշխատանքների մասին հրապարակեց իր էջերում։ Կարեն Խաչատրյանը նաև գիտակ պարբերականի գիտությունների, Արևմտյան Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պարբերականի գլխավոր խմբագիրն է, մեծ աշխատանքներ ենք կատարում, անտիպ բանաստեղծություններ եւ ստեղծագործություններ ենք մենք ներառում մեր պարբերականներում, որպեսզի հանրությանը հայտնի լինի։ Ի ուրախություն մեզ բոլորիս շատ արագ սպառվում են այս պարբերականները եւ առավելապես ես նպատակ եմ դրել իմ առաջ լինելով նաեւ գիտությունների ազգային ակադեմիայի հիմնադիր նախագահ, նպատակ եմ դրել իմ առաջ, որ գիտակ պարբերականը հասնի Հայաստան, Հայաստանի հանրային գրադարան, ակադեմիայի գրադարան, համալսարանի գրադարան եւ Լեռնային Ղարաբաղի համալսարանի եւ ակադեմիայի գրադարաններ, որպեսզի մարդիկ ունենան իրենց տրամադրության տակ եւ իմանան, որ աշխարհում հայապահպանման, լեզվապահպանման, լեզվամտածողության, հայեցի լեզվամտածողության համար ինչ աշխատանքներ են կատարվում եւ նաեւ ինչու չէ, ովքեր են լծված այդ աշխատանքներին։ Շնորհակալություն։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս խնդրին, ես ձեռնարկել եմ եւ կատարում եմ Հովհաննես Թումանյանի ստեղծագործությունների ուսումնասիրությունը իրավական առումով, այն է Հովհաննես Թումանյանը եւ նրա իրավական միտքը։ Իրավագիտության դասեր հատորաշարի առաջի համարում մենք զետեղել ենք Մարոյի, Մարոպոեմի եւ Գիգորո պատմվածքի հետ կապված աշխատանքները, խուլիգանության հետ կապված, տրաֆիկինգի հետ կապված, երկրորդ համարում հրապարակվելու է սահմանադրությունները հայ իրականությունում, արդեն մենք հանձնել ենք տպագրության, շուտով արդեն մեր տրամադրության տակ կլինի նման աշխատանքներ։ Հովհաննես Թումանյանի ստեղծագործությունները եւ Հովհաննես Թումանյանը որպես ստեղծագործող բազմաթիվ առումներով ուսումնասիրվել է մեր ուսումնասիրողների կողմից, եւ հոգեբանական առումով, եւ գրականագիտական առումով, եւ լեզվական, եւ սոցիալական առումով, բայց իրավագիտական առումով նրա իրավամտածողության հետ կապված որևէ ուսումնասիրություն դեռևս ինձ հայտնի չի, եւ ես եմ փորձում այդ ուսումնասիրությունը կատարել եւ ներկայացնել ժողովրդի դատին։ Շատ շնորհակալ եմ, ուրեմն նախ ուզում եմ եթերում շնորհակալություն հայտնեմ, որ նաև իմ պատվածքը ընդգրկել եք գիտակ ամսագրում, ինձ համար դա մեծ պատիվ է, եւ նաեւ շատ հետաքրքիր է այս ձեր նոր աշխատության մեջ այն երկու ասպարեզները, որոնք ձեզ համար թանկ են, իրավագիտությունը եւ գրականությունը, միահյուսվելու են Թումանյանի նվիրված ձեր աշխատությունների մեջ։ Ուրեմն ասեմ, որ միջև այստեղ գալը իմ մոտ սովորություն է ուսումնասիրել հյուրի աշխատությունները, եւ ինձ համար շատ հետաքրքիր էր իրավագիտության դասեր գիրքը։ Իհարկե դա մասնագիտական էր եւ դուք շատ կոնկրետ նշում եք այն աղբյուրները, որոնցից դուք օգտվել եք, բայց այնուամենայնիվ ես տեսնում եմ ինչ որ աննկատելի գեղարվեստի հիմք, որը ունկնդրին ուղակի գրավում է, եթե նույնիսկ ունկնդիրը իրավաբան
չէ։ Ուրեմն խուլիգանության մասին, երբ որ կարդացի, այնտեղ եկան եզրակացության, որ ամենավտանգավոր կենդանին դա օրենքը չհետևող մարդն է։ Օրենքը խախտող։ Օրենքը խախտող մարդ է։ Խախտող։ Այո, ես ասացի չհետևող։ Այո, դուք օրենքը, օրենքը խախտող։ Այո, դա ամենավտանգավոր էյակն է, որովհետև օրենքը կարգավորում է այն բոլոր իրավահարաբերությունները, եթե բոլորը օրենքի առաջավասար են լինում, ուրեմն ամեն բան լինում է իր տեղում։ Եվ մարդ իրականում ամեն ինչ կարող է, ամեն ինչի կարող է դիմանալ։ Կարող է սովի դիմանալ, կարող է այլ դժվարությունների դիմանալ, ծրտի, անլույս օրեր, տարիներ անցկացնի, ժամանակը ցույց է տվել, որ մարդ չի կարողանում դիմանալ արդարության պակասին։ Այո։ Երբ արդարություն չկա, երբ օրենքը չի աշխատում, երբ չկա օրենք, մարդը էլ չի դիմանում, մարդը դուրս է գալիս, թողնում է իր տունը, տեղը և փնտրում է տեղ, երկիր, որտեղ որ օրենքն է թագավորում։ Շատ հետաքրքիր մեկնաբանություն է, որովհետև հիմնականում արտագաղթի մասին, երբ որ մեկնաբանում են արտագաղթը, մարդիկ հիմնականում առաջ են քաշում սոցիալական դժվարությունները, բայց ես գիտեմ, որ իրավական դժվարությունները եւ օրենքի երակայության բացակայությունը մարդկանց կարող է հասցնել հուսահատության։ Եվ ասեմ, որ ուրեմն համալսարանում սովորելուց ես անցել եմ նաև քաղաքացիական իրավունք, եւ բայց տրաֆիկինգի հետ կապված այդ իրավաբանական հասկացողությունը շատ նոր էր ինձ համար, եւ այն կարծես թե նշանակում է վաճառք, ինչ որ մի բանի անօրինական վաճառք։ Ինչ կասեք այդ մասին։ Ահա, մարդու շահագործման նպատակով անօրինական վաճառք աշխատուժի։ Իհարկե, տրաֆիկինգը որպես իրավական կատեգորիա վերջին ժամանակներն է առավելապես տարածում ստացել, եւ նաեւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում տեղ է գտել որպես պատժելի արարք։ Այո, տրաֆիկինգը ունի իր դրսևորման տարբեր ձևերը։ Դա ոչ միայն մարդուն սեռական շահագործման համար առևտուրն է, վաճառելն է, այլ նաեւ արդեն զարգացում է ապրել այդ հանցատեսակը եւ դրսեւորվում է նաեւ որպես աշխատանքային տրաֆիկինգ։ Այո։ Այո, մենք տեսնում ենք նաեւ կա տրաֆիկինգը սողոսկել է նաեւ սոցիալական ոլորտը։ Ուրեմն տրաֆիկինգի սուբյեկտներ կարող են լինել ոչ միայն ֆիզիկական անձը, կարող են լինել նաեւ իրավաբանական անձը, ինչու՞ չէ նաեւ ինքը պետությունը։ Մեզ հայերիս հայտնի է նաև այն իրավիճակները, երբ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեր հակառակորդը, մեր ճնամին, մեր դեմ նաև օգտագործում էր Ուկրաինայից վարձկաններ օտաչուներին, Լատվիայից, Մերձբալթյան հանրապետություններից բերված դիպուկահարներին, եւ դա օգտագործում էր մեր դեմ։ Նաև մեզ հայտնի է, որ հենց պետությունը նրանց ենթարկում էր տրաֆիկինգի, պայմանագիր էր կնքում աշխատանքային, եւ նա, եւ պետությունը որոշ աշխատանքներ կատարելուց հետո իր պարտականությունը չէր կատարում, եւ այդ առումով շահեկան էր մեր համար, դրանք փախտում էին կամ այնտեղից արդեն ռազմավար վերցրած գալիս էին դեպի Հայաստան, եւ իմ հասակակիցները եւ ավելի ավակ սերունդը կհիշի, թե ուկրաինական օթաչու ինչպես նաև Հայաստան բերեց այն օթանավը, ռմբակոծիչը, որը պատկանում էր մեր հակառակորդին։ Եվ այս հանցատեսակը նաև իր դրսևորման ձևերով է իր զարգացումը ապրել։ Կա բացահայտ տրաֆիկինգ, կա քողարկված տրաֆիկինգ։ Իհարկե, մեր ակնդիրին եւ գիրքը ընթերցողների մոտ, եթե հարցեր առաջանային, ես դարձյալ պատրաստ եմ պատասխանելու այդ հարցերին։ Ես այս գրքույկում առավելապես շեշտը դրել եմ սոցիալական տրաֆիկինգի վրա, երբ որ պետությունը աշխատանքային հարաբերության մեջ պայմանագիր կնքելով անձի հետ նրա աշխատանքային
հարաբերություններն է կարգավորում եւ այդ աշխատանքից մասանումները տվյալ աշխատողը վերադարձնում պետությանը հետագայում որպիսի թոշակի կամ նպաստի ձևով ստանա եւ պետությունը իր ընդունած օրենքներով փոխում է այդ նպաստի չափը, կենսաթոշակի չափը, պայմանները, թոշակային տարիքը եւ այլը։ Այսինքն պետությունը ինքն է խախտում իր իսկ կողմից ձեռքբերված պայմանավորվածությունը տվյալ անձի հետ, տվյալ քաղաքացու հետ։ Եվ այստեղ ես տեսնում եմ տրաֆիկինգի հատկանիշներ։ Կան իրավիճակներ, երբ ծայրահեղ անհրաժեշտության պարագայում է պետությունը գնում դրան, այդտեղ անցակազմ լինել չի կարող, բայց երբ ծայրահեղ անհրաժեշտությունը բացակայում է եւ այդ օգտագործումով պետությունը եւ իշխանությունը միջոցները փոխանակ ուղի սոցիալական բարեկեցությանը, ուղում է իր վերարտադրվելուն, ուղում է այլ նպատակներին, դա անընդունելի է եւ դա պիտի իր իրավական գնահատականը ստանա։ Ես փորձել եմ այս աշխատության մեջ տալ այդ գնահատականը։ Շատ հետաքրքիր մանրամասներ են եւ համոզված եմ, որ մեր ընկերին դա շատ կհետաքրքրի, ինչպես ինձ է հետաքրքրել։ Եվ հիմա ձեր թույլտվությամբ ուզում եմ, որ եթերում հնչի ձեր բանաստեղծությունը, եթե ասեմ, որից հետո մենք անցնենք բլից հարցերի։ Սուրիկ Ղազարյան, եթե ասեմ, որ չեմ գժվել, կխափեմ ձեզ, եթե ասեմ, հոգս ու դարդից ազատվել եմ, կխափեմ ձեզ, եթե ասեմ, կերածս մի շկուլ է գնում, էլ կոկորդիս այն չի կանգնում, ճիշտ չեմ ասիլ, կխափեմ ձեզ, եթե ասեմ, սեղաները քեվ խնջույքի է անպակաս է, կյանքն էլ այստեղ շատ դժվար չէ, ճիշտ կասեմ, չեմ խափի ձեզ, եթե ասեմ, արևը, այս երկինքը, կանաչ այգին, գեղեցիկ են, ճիշտ կասեմ, բայց իմը չեն, եթե ասեմ, մարդը մեկ է եւ ամենուր, հավատացեք, ձեզ չեմ խափում, բայց օտար են, հոգին, լեզուն չեմ հասկանում, գժվել եմ ես այս ամենից, ամեն մեկն իրեն հողում զորեղ սար է, փողն ու ոսկին դղյակները Հայաստան չեն, այստեղ ցուրտ է, ինձ հասկացեք, գժվել եմ ես, որ չգժվենք, պիտի եկ դառնանք, հենց ազգովի վերադառնանք։ Պարոն Ղազարյան, կփորձեք ավելի հակիրճ լինել, բլից հարցերի նպատակը այն է, որ առաջին միտքը հենց որ գալիս է ձեզ, արտահայտեք, ուրեմն որն է ձեր, ով է ձեր սիրած գրողը։ Իմ սիրած գրողը մեր ժամանակներում ես եւ սիրում էի Շիրազին, եւ սիրում էի Սևակին, բայց առավելապես ես ինձ համարում եմ Սևակ ստեղծագործողի եւ բանաստեղծի երկրպագու, այո։ Ես հիշում եմ, որ այդ տարիներին մենք համարյա հասակակիցներ ենք, Երևանը պարակտված էր երկու մասի, շիրազյանականներ եւ սևակյաններ։ Ես ձեր խմբի մեջ էի մտնում։ Այո։ Նաեւ ձեր սիրած գիրքը։ Ես գիտեք ինչ, ես որպես ասենք սիրած գիրք ասեմ, գեղարվեստական գրքի մասին ասեմ, թե ես ասեմ,
իրավաբանական մասնագիտական գրքերի մասին։ Երկուսն էլ ասեմ։ Մասնագիտական գրքերից ես իհարկե որպես մասնագետ իրավագետ սիրում եմ եւ Գոշի դատաստանագիրքը եւ Որոգայք փառացը Շահամիրյան եւ Հակոբ Շահամիրյանների, իսկ գեղարվեստական գիրք համաշխարհային գրականության մեջ ես սիրում եմ Շեքսպիր սոնետները, բացի դրանից Համլետ, Լիրարկա, Մակբեթ, ես սիրում եմ, շատ սիրով եմ ընթերցում իմ ընկերոջ Վահագն Մուղմեցյանի ստեղծագործությունները, Տաբուն, Բազմաշավիղը, բարեղ ստեղծագործություններ են եւ դրանք դարձել են իմ սեղանի գիրքը։ Ուրեմն, սիրած երգը։ Այ, ես իմ անուշ Հայաստանի։ Եվ նաև մարդկային բնավորության որ գիծն է, որ ձեզ ոգեշնչել է։ Մարդկային բնավորության մարդը պիտի լինի ազնիվ, մարդը պիտի լինի քաջ, եւ մարդը պիտի լինի իր խոսքի տերը։ Մարդկային որ բնավորության գիծն է, որ դուք խորշում եք։ Այ, ստախոսությունը, դավաճանությունը, անազնվությունը։ Բոլոր ժամանակների ձեր հերոսը։ Այ, բոլոր ժամանակների իմ հերոսը, ես կասեմ, թույլ տվեք բերեմ, Տիգրան Մեծ, Պապ Թագավոր Նժդե։ Այո, եւ ինչպես եք տեսնում Հայաստանի ապագան։ Լուսավոր, լուսավոր, բնականաբար այս մեր ապագա սերունդ, այս երիտասարդությունը, որ դաստիարակվում է, եւ այս երիտասարդությունը, որ նաեւ սահմաններին կոփվում է, այսպիսի երիտասարդություն ունեցող պետությունը, այսպիսի երիտասարդություն ունեցող ազգը չի կարող պացևիստ լինել եւ չի կարող վատ բան տեսնել։ Ես լուսավոր եմ տեսնում Հայաստանի եւ մեր ազգի ապագան։ Այո, ուրեմն վերջում կուզենայի, ուրեմն ձեր սրտի խոսքը ասեք մեր ժողովրդին։ Մեծ սիրով, ես իմ սրտի խոսքը ժողովրդին ասելով կուզենամ ընթերցեմ մի կարգ բանաստեղծություն։ Ընկերներիս, եթե հանկարծ ձայնս դողա կամ էլ խզվի խրպոտի, ինձ հասկացեք իմ ընկերներ, ես խեղդվում եմ կարոտից։ Եթե հանկարծ իմ աչքերում թախիստ տեսնեք կամ արցունք, ինձ հասկացեք իմ ընկերներ, կարոտից է այն ծնվում։ Եթե դուք իմ նամակներում կարդաք տողեր սրտառուջ, ինձ հասկացեք իմ ընկերներ, կարոտն է ինձ ստիպում։ Եթե հանկարծ դուք իմ վարկում խրով գզայրույթ եք տեսնում, ճիշտ հասկացեք իմ ընկերներ, ձեր ցավից եմ ես տանջվում։ Եթե լսեք հանկարծ մի օր, որ էլ չկամ, չեմ ապրում, մեղադրեք ինքները ձեզ, կարոտից եմ ես մարում։ Ութե հանկարծ հրաշք լինի, նորից ծնվեմ ու ապրեմ, հավատացեք իմ ընկերներ, նորից հենց ձեզ կգտնեմ։ Ուրեմն շատ հիանալի բանաստեղծություն, այս լավատեսական շեշտով ավարտենք մեր հաղորդումը եւ ուրախ ենք ձեր ներկայության համար, ուրախ ենք, որ դուք կաք, եւ շնորհակալություն բովանդակալից հարցազրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ եւ ցանկանում եմ բոլորի օջախներին շնորհություն եւ բոլորին ցանկանում եմ գալիք տոները թող շնորհավոր լինի։ Սեր եւ խաղաղություն ձեր ընտանիքներին։ Ձեզ հետ էր ԱՄՆ Հայ Գրողների Միության Վերնատան հյուրերը հաղորդաշարը։ Հաղորդումը վարում եմ ես, Մարգարիտ Դերանցս։ Շնորհակալ եմ։